Ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Պատերազմից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ, ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ, ՀԱՊԿ ֆորմատում։ Բայց դուք չեք, որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Չնայած նաև իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում եւ ԱՊՀ-ում ինչ որ առումով ստիպված եմ լինելու, եւ բայց նաև հետեւյալն եմ ուզում ասեմ, ես արձանագրում եմ, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկո։ Իսկ ՀԱՊԿ-ի հետ կապված եւ ընդհանրապես հայտարարում եմ, որ այս պայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական նկարացուցիչ Բելարուս չի այցելի։ Ընդհանրապես ՀԱՊԿ-ի հետ կապված կարող է արդյոք որևէ բան փոխվել։ Տեսականորեն չի կարող բացառել, եթե օրինակ Բելարուս ինքը որոշի ՀԱՊԿ-ից դուրս գալ, կամ Բելարուսի նախագահ Հայաստանի ժողովրդի ներողության եւ բացատրության այնպիսի խոսքեր ասի, որ Հայաստանի ժողովրդի համար կլինի ընդունելի։